Հակակոռուպցիոն կոմիտեն ավարտել է Վլադիմիր Գասպարյանի դեմ նախաքննությունը։ Հակակոռուպցիոն կոմիտեն 1 ամսում քննելով նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին վերագրվող կոռուպցիոն հանցագործության գործը ավարտել է նախաքաննությունն ու գործն ուղարկել հսկող դատախազին դատարան ուղարկելու համար 18 տարի իրավապահ համակարգում բարձր պաշտոններ զբաղեցրած գեներալ լեյտենանտը ըստ մեгаդրամքի օրինականացրել է հանցավոր ճանապարով ստացած ավելի քան 2 միլիարդ դրամ կամ 4 միլիոն դոլարը նախկին ոստիկանապետը երկրից չբացակայելու ստորագրություն է տվել Կոռուպցիան ես համակարգումը ոչնչացնեմ հիմնովին հartzazrutsnerից մեկում ասել է Հայաստանի նախագին ոստիկանապետը ժամանակին կոռուպցիան ոչնչացնել խոստացող իսկ այժմ կոռուպցիոն վեց տարբեր հոդվածներով մեղադրվող 63-ամյա Գասպարյանն ըստ իրավապահների 2000-2018 թվականների ընթացքում զբաղեցնելով պետական ծառայության տարբեր պաշտոններ, բացի պաշտոնական լիազորությունները չարաշահելուց, կատարել է նաև պաշտոնական կեղծիք առանձնապես խոշոր չափերով վատնում կոռուպցիոն բնույթի այլ արարքներ։ Այս գործ համար ճանապարհով ձերքե բերել իր եւ ընտանիքի անդամների օրինական եկամուտները դերազանցող գույք, այդ թվում թանկարժեքտներ եւ տրանսպորտային միջոցներ, եւ դրան ցակումը թաքցնելու համար դրանցել է այլանձանցանուններով, քրեական գործում հաշտակվում են նաեւ Գասպարյանի կինն ու դուստրը, թե եւ հակակոռուպցիոն կոմիտեն չի մանրամասնում, թե արդյոք նրանք եւս ունեն մեгаջրալի գարկավիճակ։ Նրանք անցած տարիներին Գասպարյանի ղեկավարած պետական կառույցներում ոստիկանությունում եւ ռազմական ոստիկանությունում նշանակվել են տարբեր պաշտոնների, բայց տարիներ շարունակ աշխատանքի չներկայացել։ Ըստ Հակակոռուպցիոն կոմիտեի աշխատանքի չներկայացած Գասպարյանի կինն ու դուստրը ստացել են ավելի քան 45 միլիոն դրամ աշխատավարձ։ Հայաստանի նախագին ոստիկանապետը Նրաքինա Զոխանչը դուստերն ու Որթին անցնում են նաև ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման ուսումնասիրություններով, որով զբաղվում է գլխավոր դատախազությունը։ Բռնագանձման համար կանանքի տակ դրված Գասպարյանների գույքի վերաբերյալ դիմումը մակագրվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Հայրփի Զարգարյանին։ Դատախազության տվյալներով բռնագանձման ենթակա է մոտ 168 միլիոն դրամ ավելի քան 5 միլիոն ռուբլի Երևանի եւ Գեղարքունիքի երկու բնակարանները, 3 տներ ավտոմեքենաները Գասպարյանի հետ կապ հաստատել մեծ չհաջողվեց իսկ նրա փաստաբան Տիգրան Աթանոսյանը հրաժարվում է ազատությանը որևէ մեկնաբանություն տալ Վլադիմիր Գասպարյանն իրավապահ համակարգում իր գործունեությունը սկսել է 1993 թվականից նշանակվելով ներիքին գործերի նախարարի տեղակալ 3 տարի այդ պաշտոնում աշխատելուց հետո Գասպարյանը նշանակվել է Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության վարչության պետ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նրան մի քանի տարի անց 2001 թվականին շնորրել է գեներալ-մայորի կոչում 9 տարի ռազմական ոստիկանության պ Գասպարյանի աշտոնը բարձրացվեց, նշանակվեց Պաշտպանության նախարար, տեղակալ ստացավ գեներալ լեյտենանտի կոչում, իսկ մեկ տարի անց նշանակվեց Հայաստանի ոստիկանապետ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած հեղափոխությունից հետո 2018 թվականին Գասպարյանն ազատվեց ոստիկանապետի պաշտոնից։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում կարևոր գրառում է կատարել Անխնատարացեք այս շատ կարևոր վիդեոն ռևանշիստներ մինչև դուք քոջի փողերով հաջողեցիկ մտնալ խորհրդարան եւ խորհրդարանը ներսից պայթեցնելու առաքելությամբ ամեն stolkhaili դիմում եք վարչապետին տապալելու համար եւ կեղծ հայրենասիրության խոհիտակ արտարացնում եք ձեր горцоղությունները այնինչ հայրենիքում ճանված հազարավոր կիլոմետրեր հայրենիքից հեռու գտնվող մեր հայազգի իրական հայրենասերները ավակովն ու ՆԱՏՕ-ի ռազմածովային զորքերի Հրամանատար Ջեֆրի Հարիգյանը եւ շատ-շատերը, -շատ ովքեր ոչ մի կերպ չեն համակերպվում Արցախի գործշրաս տարածքների հետ, նրանց կռիվը ոչ թե Նիկոլի դեմ է, այլ մեր իրանական թշնամու Ալիևի, Էրդողանի, ովքեր ոչ մի են Արցախն են ուզում ամբողջությամբ, այլ հերาวոր նպատակներ ունեն գրավել Զանգեզուրն ու անգամ Սևանը ու Երևանը։ Վստահեմ, երևան, որ նրանց շատ հայրենասերներ կմիանան, նրանք տարբեր ծրագրեր են մշակում միավորվելու եւ հետբերելու մեր գործշրաս տարածքները, ցանկ որ ամբողջ օրը խորթանուն ռազմ비랏ների մեջ եկ վ Ձեզ Արցախի կորուստը չիэл հետաքրքրում դուք ուղակի հավակագրված եք քոչի կողմից իշխանապողության հարցում հաջողացնելու եւ նայել Ձեր դեմ բացելը փողի կսակը երբ քոչը ձերփակալվի կամ արտակսվի երկրից ու Ձեր ֆինանսավորումը դադարեցվի դուք ձկ Ձկան նման կապապանձվեք ի՞նչ հայրենասիրություն ի՞նչ բան ինչպես մեծն Շիրազ ներասում դու սրտիս մեջ ես ոչ เลզբիս վրա խոսքը հայրենիքի մասին է իսկ Ձերը เลզբի վրա է այդ հայրենիքը այդն է իր ցիլությունը ոչ թե սրտի մեջ դուք լավ իմանալով որ թուրքը քոչի տղայ աջակցում եք բաչեք տեսնում որ նրա մահու և կենաց խնդիր դարձած այդ ձգտումը իշխանության գալուտակ ինչ է թակնված ինչ հերհահար նպատակները հետապնդում ինչ երաշխիքներ ունեք որ թուրք քոչան այն մարդը չէ որ աջակցում է Ալիևին ու Էրդողանին հաստնելու մեզ թուրանի պանչուրկիզմը կյանքի կոչելու հայաստանը գործանելու հաշվին եւ դառնալու թուրք ազգի հերոսը Հիչ պատահական չէ որ Քոչի համար իշխանության հասնելը դարձել է մահու եւ գենաց խնդիր, եւ թալանած են հանել ասպարեզ եւ ձեզնման ծախվածներով օկնում եք նրան, ամոթ ձեզ առաջինա ծախված դաշնակներ եւ խորհրդարան մտած Քոչի Արյունոտ փողերի համար մեռածներ։ Տեսեք թե ով է իսկական հայը։ հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ներկայումս քննարկում ենք Բազմազավակ ընտանիքների մասին օրենքի նախագիծը, որը Հայաստան խմբակցության կողմից դրվել է շրջանառության, այս նախագիծը լեագումար նիստերի օրակարգում քննարկելու հարցը, իրականում այս նախագիծը բխում է նախագծի Օրենքի նախագծի առանձնահատկությունը բխում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության պահանջից, մասնավորապես 83-րդ եւ 86-րդ հոդվածները, որոնք ուժի մեջ են մտել այդ ձևակերպում 2018 թվականի ապրիլի պահանջում եմ, որ յուրաքանչյուր ող պետք է ունենա բազմազավակության դեպքում պետական աջակցության իրավունք, այնել օրենքով ճանմանված եւ ոչ միայն այժմ 2018 թվականից ոչ միայն 3.5 տարի անցել է եւ նման օրենք մենք չունենք եւ ցավոք սրտի նաև բազմազավակ ընտանիքների համակարգված ծրագրային պետական աջակցություն ունենք նախագիծը merjվեց հանզնաժողովում աշխատանքի եւ սոցիալական հարցերի հանզնաժողովում հիմնականում այն պաճառաբանությամբ, որը մշակվելու է ռազմավարություն եւ այլն եւ այլն, այսինքն անընդհատ ինչ որ պաճառաբանություններ, որոնցով հետաձգվում է կարևորագույն պետական աջակցություն, որը պետության համանդրությամբ համանվազ պարտականությունն է։ Բացի այդ, պետք է փաստենք նաեւ հետեւյալը, որ բազմազավակ ընտանիքները նաեւ ունեն օբյեկտիվ աջակցության անհրաժեշտություն այն པարսպաճառով, որ 2000 տվականից սկսած բազմազավակ ընտանիքների տիվը 4 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքների տիվը Հայաստանի Հանրապետությունում այսպես პარբերաբար եւ եւ, և, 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 և մասշտաբես նվազում է եւ դրանལ་գումարած բազմազավակ ընտանիքների մort կեսը Ա, ստանում են անապահովության նպաստներ, այսինքն ահկատտընտանիկներ են եւ միջին հանրապետական ահկատության մակարդակից շուրջ երկու անգամ բարձր է այստեղ ահկատության մակարդակը։ Ա, Հաջորդ կարևոր հարցը, որ ուզում եմ ներկայացնել, դա բազմազավակ ընտանիքների օրենքի որենք, նախագծով առաջարկվող աջակցության վեց հիմնական ձևերն են, դրանցից կարևորագույնները առանդառնամ մեկը սոցիալական աջակցան է եւ վերաբերում է առաջին հերթին անապավովության նպաստ ստացող ընտանիքներին եւ պահանջը որ յուրաքանչյուր անձի հաշվով պետք է ավելի pakas չլինի ընտանեկան նպաստը քան նվազագույն սպառողական զամբյուղը, հաջորդը եկամտաբարքի գույքահարքի եւ այլն արտոնությունները, որոնք վերաբերում են նաեւ աշխատող բազմազավակ ընտանիքերին, ինքնազաբավության աջակցություն եւ նաեւ պարտադիր բժշկական ապահովագրություն